Sandık Onsek. Սկսենք մեր հանդիպումը, այսօր մեզ համար շատ առանձնահատուկ օր է, չափազանց յուրահատուկ, որովհետև այսօր մեզ համար առիթ է ընձեռվել հանդիպելու մեր ազգի պարծանքի, մեր հերոսի հետ, Հենրիխ Մխիթարյանին. Ես ուզում եմ նաև ոչ միայն այստեղ ներկաների բոլորի համար ձեզ բարի գալուստ ասել, կալիֆորնիա, Լոս Անջելես, բայց նաև մեր հայրության անունից այդ իրավունքը ինձ վերապահեմ, որովհետև գիտեմ, որ մեկիչ բարձր բոլորը մեր ամբողջ հայությունը այստեղ, հայ համայնքը ինչքան կուզենար ձեզ հետ հանդիպել, բայց ուրեմն մենք այս հանդիպումով սահմանափակվենք եւ հեռուստատեսությունն էլ մեզ կօգնի ձեր խոսքը սփռելու բոլորին, բայց նաև առիթը պատե համարելով ասեմ, որ մյուս ձեր գալուտ նաև մենք միշտ անհամբեր սպասելու ենք և հնարավորություններ ենք փնտրելու, ուրեմն մյուսներին են ներգրավելու հանդիպման ձեզ հետ հաղորդակցվելու հետ։ Ես մի քանի խոսքով նաև ուզում եմ ավելացնել, որ գիտեք, մարդկությունը դեռևս 8-րդ տարից մեր թվարկությունից առաջ 3000 տարվա մասին են գրեթե խոսում, որ համակարգային մի ձև է գտել, որ ազգի ժողովուրդները իրար հետ մրցեն սպորտի միջոցով, օլիմպիական խաղերն են գնում դեպի Հունաստանի, որ խաղա ճանապարհով այդ մրցելու սիստեմը, մրցելու համակարգը գործում է և մեր ազգն էլ ի սկզբան է հունական օլիմպիական խաղերից այդ ընդհանուր մրցակցությունը մասնակցությունը։ Եվ նաև ժողովուրդները ամբողջ աշխարհի այդ ձևը օգտագործել են, ուրեմն պարծենալու իրենց հաղթանակներով, պարծենալու իրենց մարզիկներով, և ուրեմն այսօր մենք այդ գալով 3000-վա պատմությունից մինչև այսօր այդ համակարգը նույնությամբ գործում շարունակվում է, կարող եմ ասել, որ մենք բոլորս հպարտանում ենք ձեզանով, որովհետև Հենրիկ Մխիթարյան անունը այսօր ուրեմն ոչ միայն հայությունը գիտի, ամբողջ աշխարհը գիտի, և դա էլ մեր ազգի համար, մեր երկրի համար, մեր Հայաստանի և ամբողջ հայության համար մի հնարավորություն է այդ մրցելու պայքարին, համաշխարհային խաղաղ պայքարին իդեմս ձեզ մասնակցելու և հաղթական ձևով դրանից դուրս գալու։ Եվ նաև ասեմ, որ մյուս հպարտության առարկաս այն է, որ այստեղ ներկա են այսօր Լևոն Իշտորյանը, Արմեն Սարգսյանը, Նորայր Մեսրոպյանը, նաև գնում եմ դեպի Արարատ 1973, մեր պարծանք այդ տարիների, և նաև ինչ եմ ուզում դրանով ասել, որ շարունակականություն է ապահովվում նաև մեր ազգի լավագույնների այդ մրցակցության մասնակցությամբ, ոչ թե պորտքումներ ազգի, ասենք, մեկ ժամանակ, մեկ հատված պատմության, այլ նաև դա շարունակականությունն է, 73-ից հետո դուք նաև այսօր ապահովել եք այդ շարունակականությունը, ձեր հոր պատիվն եք բարձր պահել, նաև ուզում եմ այսօր հիշատակել Ամլեք Մխիթարյանի անունը, մեր յուս պարծանքի, և այդ շարունակականություն այսօր լավագույն ռմբարկուն լինելով, լավագույն թմերում աշխարհի և այսօր Արսենալին ձեր փայլուն խաղը ներկայացնելով, ուրեմն դուք մեր հայությանը ուրեմն վեր եք հանում մեր ամբողջ ազգին։ Մեկ այլ մի բան եմ ուզում նշել, որ Յունիսեֆի բարի կամքի դեսպան լինելով, մանկական միավորված ազգերի կազմակերպության մանկական հիմնադրամի, դուք նաև միջազգային առաքելություն եք ստանձնել, որը նույնպես գալիս է ամրագրելու և ավելացնելու ուրեմն այն պատվավոր գործ առաքելությունը, որ դուք անում եք։ Ես բոլոր ներկաներին ասեմ, որ եկեք սափողչուններով ձեզ դիմավորենք այսօր և նաև շնորհավորենք ձեր ամուսնությունը։ Thank you.
Շնորհակալություն այս հանդիպման համար, ինձ համար էլ շատ մեծ պատիվ հանդիպել մեր հայ ազգի ներկայացուցիչներին Լոս Անջելեսում, հայերին, միշտ խոսալով իմ թիմակիցների հետ, թե ակումբի աշխատակիցների հետ, թե տարբեր օտար ազգի մարդկանց հետ, միշտ ասում եմ, որ Լոս Անջելեսում մոտ 1 միլիոնից ավել մարդ ունենք, մեկ-մեկ էլ ասում 2 միլիոն, չափազանցում եմ երևի, բայց ոչինչ, ամենակարևորը ինձ համար էլ շատ մեծ հաճույք և հաճելի զգացմունք հանդիպել մեր հայաստանցի բնակիչներին հենց այստեղ, որովհետև միշտ ցանկություն ունես հանդիպել հայերին օտար ազգի, օտար երկրներում, որտեղ այդ ավելիա ուժեղացնում ես, ավելիա միասնական դարձնում, ու հենց այս հանդիպումն էլ հենց դրա համար ենք կազմակերպել, որ հանդիպենք, տեսնենք իրար, ողջունենք, իրար մեջք-մեջքի տանք և կարողանանք նոր մեր թազա եկող սերունդին, այսպես ասած, տրամադրել նոր հաջողություններին։ Եվ շնորհակալ եմ ձեզ, որ բոլորդ այստեղ եք և ներկայք։ Հրաշալի, և նաև պետք է ասեմ, որ տեղյակ լինեք, որ նախաձեռնությունը հանդիպման, ինչպես հասկացաք, ուրեմն Հենրիխ Մխիթարյանն է, որի համար իրեն շատ շնորհակալ ենք, և նաև ասեմ, որ այստեղ ուրեմն հավաքված են մարդիկ, որոնք ֆուտբոլի հետ անմիջական կապ ունեն, ուրեմն ոչ միայն մեր նշանավոր ֆուտբոլիստները, այլ նաև Կալիֆոռնիայում գործող Արևմտյան Միացյալ Նահանգներում հայկական մարզական կազմակերպությունների ներկայացիչները և նաև պատանիները, այնպես որ և նաև անհատներ հիմա բոլոր առիթում են խոսելու, կներկայանան հայտնի անհատներ և համայնքում թերակատարություն ունեցող անձիկ, և նաև մեկ վարկյանն էլ այստեղ մի փոքրիկ Սեր միատ փոքրիկ նվեր ձեր համայնքին։ Շատ շնորհակալություն։ Շատ շնորհակալություն։ Հիմա եկեք այսպես շատ մտերմիկ ձևով խոսենք, զրույցի տեսքով, ուրեմն մեր հանդիպումը շարունակենք, համեցեք խնդրեմ, ովքեր որ ուզում են ամիջապես ներգրավել խոսակցանը, ներգրավնալով, եկեք հանգիստ այսպես բաներ չանենք, համեցեք։ Որքանով պետի կարողանակ օգտակար լինել ոչ միայն իբրև խաղացող, այլ նաև իբրև ուղղակի հայ մարզիկ այսքան հայտնի աշխարհում։ Դեր ներկապային ազգային հարկանի անդամ եմ, ֆուտբոլիստ, գործող, դեռ չեմ ավարտել ֆուտբոլային կարիերաս, որ կարողանամ ինչ-որ մի բան փոփոխել ֆուտբոլում, ինձ թվում է, որ մինչև ձեր ասած նոր ֆուտբոլը և հին ֆուտբոլ չկա նոր ու հին, կա ֆուտբոլ, որը եղել է և կլինի, պետք է կարողանամ ուղղակի առավելագույնս քաղել ֆուտբոլիստներից, այն երեխաներից, ովքեր մարզվում են, կարողանան նրանց ճիշտ ուղու վրա դնել, որ նրանք էլ հասկանան, որ կապ չունի դու ծնվել ես Հայաստանում, Իսպանիայում, Իտալիայում, Ֆրանսիայում, թե Գերմանիայում, դա ուղղակի մի փուլ է, որը որ դու պետք է հաղթահարես, այսինքն դու պետք է կարողանաս քո ուժերին հավատաս, դու պետք է կարողանաս քո երազանքներին հավատաս ու շարժվես առաջ, որտեղ չկա մի բան, որ անհաղթահարելի չլինի, ամեն ինչն էլ կարող ես հաղթահարել։ Հիմա շատ մարդիկ հարցում են, ոնց է ստացվել, որ դու Արսենալում ես խաղացել, Մանչեսթերում ես խաղացել, ուղղակի ես նպատակ եմ ունեցել, երազանք եմ ունեցել, ու ոչ մեկի ուղինել մաքուր չի ու հեշտ չի, այսինքն նույն այս մարդիկ ձեզ կարող են ասել, թե ինչ դժվարությունների մեջով են անցել, ֆուտբոլի ինչ դժվար խաղա, ուղղակի հնարավոր որ կողքից նախ մարդիկ մտածեն, որ ուղղակի գնդակի հետևից են վազում, տշում են, գոլ են խփում, ուրախանում են, չէ՞, բայց դրա հետև այնքան աշխատանք կա, որ
հենց այդ աշխատանքից ամեն ինչ սկսում։ Դրա համար պետք է կարողանանք, ես էլ հույս ունենամ, որ հետագայում արդեն կարողանամ ինչ-որ օգտակար լինել թե իմ ազգին կրկին, թե ֆուտբոլին, որովհետև շատ կարող է, որ մենք ծաղկենք, զարգանանք ու առաջ շարժվենք։ Դեռ շատ աշխատանք կա կատարելու, վերջին երկու արդյունքները թող մարդկանց ցույց չտա, թե մենք արդեն քայլեր ենք առաջ կատարել, քայլերը առաջ կատարում են, բայց քայլ առ քայլ, այսինքն կամանց կամանց։ Պետք է մտածել, որ հաղթել ենք Լիխտենշտեյնին, Հունաստանին, դա շատ մեծ ուրախություն է, չէ՞, որովհետև մենք կարող ենք ավելին անել, իսկ ավելին անելու համար ավելի շատ աշխատանք է պետք, ոչ թե մենակ ֆուտբոլիստների կողմից, այլ նաև ամբողջ ազգի կողմից, թե հայկականի մոտ կանած մարդկանց կողմից, այսինքն դա մի աշխատանք է, որը պետք է միասնական լինի, չես կարող մի հոգուց երկու արդյունք պահանջել, բայց կողքիները նրանց չօգնեն։ Ներկա պահին ես Արսենալի խաղացող եմ և շատ ուրախ եմ դրա համար, կփորձեմ անել առավելագույնը, ինձ այնց ինչ կախված է, փորձեմ ավելի արդյունավետ լինեմ իհարկե, որը որ կարող եմ, բայց նորից եւ նորից պետք է աշխատեմ այդ ուղությամբ, իսկ այդ սուտ տարածողներն էլ միշտ սուտ կտարածեն։ Կարծում եմ սա կլինի միայն հանդիպումը իմ այստեղ գտնվելու ժամանակ, որովհետև ժամանակը շատ սուղ է, շատ ազատ ժամանակ չունենք, որպեսզի կարողանանք էլ ավելի շատ հանդիպումներ կազմակերպել կամ ևս մեկ հանդիպում կազմակերպել ցավոք սրտի, բայց հույս ունեմ, որ մոտ ապագայում, եթե նորից ներկա գտնվեմ Լոս Անջելեսում, շատ մեծ հաճույքով կհանդիպեմ նաև մեր մյուս հայրենակիցներին, տարբեր մարզադպրոցներին, տարբեր բնագավառի մարդկանց, առանց խնդիր։ Երևան դիմի հանց ընկացում Գյումրու 17-18 տարեկաների համար, ի՞նչ է տալիս այդ, քանի որ դուք նույնպես խաղացել եք այդ տարիքում հավաքականի կազմում, ի՞նչ է տալիս երիտասարդների Եվրոպայի առաջնությունը։ Հենց այդ տարիքում, երբ 19 տարեկան ես և խաղում ես այնպիսի հավաքականների դեմ, ինչպիսիք են Իսպանիան, Պորտուգալիան, Իտալիան, Ֆրանսիան, այն հավաքականները, որոնք որ հիմա ներկան գտնում Հայաստանում, շատ մեծ պատիվ է և շատ մեծ փորձություն, որովհետև ամեն օր չէ, որ խաղում ես այդպիսի հավաքականների դեմ, ամեն օր չէ, որ Հայաստանում անցկացվում է այդպիսի մրցաշար, և պետք է կարողանանք ապացուցել, ցույց տալ բոլորին, որ մենք էլ կարող ենք լավ խաղալ, լավ արդյունքի հասնել, չնայած որ դժվարը հասկանում եմ, բայց անհնարին ոչինչ չկա։ Կարծում եմ, որ նաև շատ մեծ հնարավորություն է մեր երիտասարդ ֆուտբոլիստների համար, որ կարողանան իրենց շատ լավ ցույց տան իրենց լավագույն կողմերով և կարողանան համալրել եվրոպական ինչ-որ լավ ակումբի շարքերը։ Այսօր մերոք ծավոք պարտվեցին Իսպանիային 1-4, ինչ կարծիք եք այդ խաղի մասին։ Փորձել եմ դիտել, չնայած որ հնարավորություն չեմ ունեցել, բայց ընկերներս ինձ տեղակ են պահել, որ ինչ-որտեղ խաղ ստացում էր, ինչ-որտեղ չէր ստացվում, բնականաբար ֆուտբոլում այդպես լինում է, ամենակարևորը որ չհուսահատվենք, քանի որ դեռ երկու հանդիպում էլ կա, և նորից և նորից պետք է կարողանան իրենց լավագույն կողմերով դրսևորեն և հավատան իրենց ուժերին, որովհետև դեռ ամեն ինչ առջևում է, դեռ երկու հանդիպում ունեն և հնարավոր է, որ ամեն ինչ ստացվի նրանց մոտ և հնարավոր է նաև ֆաների UEFA-ի դեսպան մեկ, շնորհավորում եմ իհարկե, ի՞նչ է ձեր առաքելությունը այդ խաղերում։ Ճիշտն ասած, իմ դերը շատ մեծ չէ այդ խաղերում, որովհետև ես ուղղակի դեսպան եմ, ներկայացնում այդ մրցաշարը, բայց ավելանել չեմ կարող, ցավոք սրտի չեմ կարող մասնակցել այդ խաղերին, որովհետև տարիքս չի ներում, բայց հույսում եմ, որ այն ֆուտբոլիստներ, ովքեր ներկա են այնտեղ և մասնակցում են հանդիպումներին, օգուտ կտան ազգային հաղականին, ցավոք սրտի պետք է կարողանամ ասել, որ ներկա պահին պետք է բավարարվենք ինքնաբավ։ Ողջունում եմ բոլորին, ուզում եմ ասել, որ հպարտանում ենք բոլոր հայերով, ովքեր գտնում են այստեղ, և
հույս ունեմ, որ մոտ ապագայում բոլորը հաջողության կհասնեն այն բնագավառում, որտեղ որ նրանք հանդես են գալիս, կլինի ֆուտբոլի ասպարեզում, թե բիզնեսի, թե ցանկացած, ուզում եմ ասել, որ հայը հային պետք է հերվից ճանաչի և պետք է մեկս մեկին օգնության գանք։ Շնորհակալություն։ Եվ ձեր ակնկալիքը ամենաինտրիգային խաղից Բայերն Մյունխի, ձեր ակնկալիքը Հայաստան կարող եմ ասել, որ շատ լավ հանդիպում է սպասվելու, չնայած որ միջ մրցաշրջանային պատրաստության ժամանակա, երկու թիմերն էլ ծանր մարզումներ են անցկացնում, բայց շատ ուրախ կլինեմ տեսնել հայերին մարզադաշտում հայկական դրոշներով, որը որ առաջին անգամ չի, նաև երկու տարի առաջ, երբ Manchester United-ի հետ եկանք այստեղ, խաղում էինք LA Galaxy-ի հետ և շատ հայրներ կային խաղին, ում համար որ շնորհակալություն եմ հայտնում և հույս ունեմ, որ մի քանի օրից նորից նրանց կտեսնեմ մարզադաշտում։ Նաև լավ կլինի, որ մեր մարզական կառույցների ներկայացուցիչները իրենց մասին ասեն, մեր մատաղ սերնդին էլ ներկայացնեն։ Ես մի բան կարող ասեմ, մենք մեր ֆուտբոլային ակումբը գտնվում ենք Նենդերում, ունենք շատ տաղանդավոր երեխաներ, թե օտարազգի, թե հայ երեխաներ, ովքեր որ միշտ նայում են մեր հավաքականին, հարցողներին, Հերիկ Մխիթարյանին և փորձում են ոգեշնչելով առաջ գնալ։ Ես կուզենայի, որ մի երկու խոսք ասեք, ինչ, որտեղ շատ երեխաներ, քանի որ շատ են հավաքականները, թե Ամերիկայի հավաքականում խաղալ, թե Հայաստանի հավաքականում խաղալ, երեխաները ինչի պետք է ընտրեն Հայաստանի հավաքականը և ինչ պետք է անեն, որ հասնեն այդ մակարդակին։ Ինձ թվում է ցանկացած հայ պետք է ձգտի ազգային Հայաստանի ազգային հավաքականում և ոչ թե ուրիշ օտար ազգի հավաքական ընտրի, ինչի որտեղ եթե դու հայ ես, դու պետք է խաղաս Հայաստանի հավաքականում, դա իմ կարծիքն է։ Ես տենց եմ դաստիարակվել, այդպիսի դաստիարակություն եմ ստացել, ինձ ոչ մեկ չի ստիպել, չի ասել, որ դու պետք է Հայաստանի հավաքականում խաղաս, ես ինքս եմ զգացել, որ եթե ես մեծանամ, ես ընտրելու եմ ընտրության հնարավորություն եմ ունենալու ընդհանրապես մեկ հավաքականի կողմ, դա լինելու ազգային Հայաստանի ազգային հավաքականը, և նույնն էլ կփորձեմ ձեզ ասել, երեխեք ջան, որ եթե դուք իսկապես ձեզ հայ եք համարում, պետք է խաղաք Հայաստանի ազգային հավաքականից, եթե դուք իրոք ցանկություն ունեք։ Եթե կընտրեք ուրիշ հավաքական, դա ձեր անձնական որոշումն է, բայց լավ կլինի, որ Հայաստանի ազգային հավաքականը ընտրեք։ Բարո հաճախ։ Բարո պայմաններ։ Շատ շնորհակալ եմ սուպորտեր մանդամոտ։ Պետք է ասեմ, որ ես ներկայացել հայտնան մարզական միության, ունեմ շրջանային Լոս-Անջելես։ Եվ ես իկս 20 տարի խաղացել եմ և այս ընդելելու ֆուտբոլի խաղը 1783-ին մենք Սև Թիմիով նայել ենք և հաղթանակը Ապոստոլի Փաղայի մեջ ցնցած։ Հիմա ես պիտի գա Մարովայի Պիտյանի մեջ արդարյութը, որ ֆուտբոլը կարևորություն չէ, ֆուտբոլը ազգային ոգի է, որտեղ որ ֆուտբոլը զարգանա Հայաստանի մեջ, Սպիկի հայրդուր ավիդի մոտ գնալ հայրերիքին, որդեր մենք սպասում ենք, որ ընգերպենք իշպես որսա, սպասում ենք մի օր Հայաստանի հավաքական մասնացի միջածկային խաղերի, օլիմպիականների, որպեսի, ինպես որ դուք կնեցեք այստեղը և դեսացեք հայ ժողովուրդ ինպես պետի մակորեցեսի, որպես մեկ անձ, մեկ ներկայացուցիչ, ինչ արդյունք գնալ հայ ժողովրդի ազգացողության մեջ, գրկաչալելի, որ ինքը հայ է և ինքը սպորով հետաքրքրված է, սպորն է, որ մարդը իրականության մեջ կտաց է, հետո ավեցեք վերջացրով, որ ձեր խաղը ես հաջող նայեցը, սա այսով, որ ես Լիվերպուլի խաղը, դիպս Լիվերպուլի և որով Մանչեսթերը, ձեր խաղտաշտի մեջ ես շատ տեսած եմ անգերձսած բաղկեշտություն և իսկական ֆուտբոլի կեցված ունեք դուք։ Ոեն մեկ բանակային ես չեմ տեսած, որ դուք թանկատած եք, լշկոհած եք, ոեն մեկ մեջ
եւ չէ բարձակալտու դատարանցեք լիուտ։ Ես արովա շատ հբարդ եմ ծեսնով, միեր հոմը մենի գազվում եմ դուրը, հբարդ եմ ծեսնով, չեմ ներվ է հետարավա։ Ձեզիկը մախտե բաճոտյուն, եվ գմծանգամ նորանոր, բրսիտարյաններ կա, հայ ժողովրդի պատմության մեջ, վեր ասկ ավիրի բաղբով եւ ուրախությամբ դիմավորեցիս։ Ես էլ իմ հարգին պիտի շնորհավորեմ եւ մեր Նավասարդյանի ոսկի մեդալը կուզեմ անցնել ձեզի շնորհավորությանը։ Նավասարդյան խաղերը նոր ավարտվեցին։ Եթե երկու խոսքով նաեւ ձեր կարծիքին ձեր Հոմենետմենի մասին խոսեք, ներկայացնեք։ Ես Ալիմգարգին Հոմենետմենի շրջանային վարչության անունով բարի կալուստ կմաղթեմ ձեզի, բոլորս ներգավիրել ենք ձեր խաղին, ես անցամ Մանչեսթեր Յունայթեդ ֆեն եմ, բայց միշտ կհետևի Արսենալի խաղին հիմա, որով մեր դարավին ես էլ կխաղամ Լիբանանի մեջ Հոմենետմենի առաջին գա քաղացած եմ, և իմ տարիքի դղակ շատեր կան, որ Արսենալի ֆեն են, միշտ մրցակցություն ունեն։ Հաջողություն կմաղթեմ ձեզի և լսելուս, որ աղջիկներու հիմա քիչ թե շատ պատասխանատվություն գվերցնեք որ U19-ի, շատ ուրախ եմ լսելուս, գիտեմ մեր շրջանենալ աղջիկները արդեն կմասնակցեն, նորանոր հաջողություններ ձեզ։ Շնորհակալություն։ Աստված ուժդա։ Շնորհակալություն։ Մեկ հատ եւս մեդալ Սերդիգինին համար։ Շնորհակալություն։ Պարոն Մխտարյան, դերչերս մեծ աղմուկ բարձրացավ աշխարհով մեկ, երբ որ ձեր խումբը գնաց Բաքու խաղալու, և դուք մերժեցիք գնան անվտանգության պատճառները, մտահոգությունները, և ամեն տեսակի ազերիները փոխեցին։ Հաջորդ տարի ևս հնարություն ունենք խաղալու Եվրոպա լիգայի ֆինալում, և արդեն մտածենք այդ հանդիպան մասին։ Եվ միջայց ձերս շատերը չգիտեին այդ հակամարտության մասին, Հայաստան և Ադրբեջանի հարաբերությունների ընդգրկան։ Ոնց որ արդեն քաղաքականացնում ենք այս հանդիպումը, որը որ լավ չի, ճիշտ է, շատ հարցեր եղան թիմակիցներիս կողմից և ակումբի աշխատակիցների կողմից, թե ինչն է խնդիրը, ինչու չես մեկնում, փորձում ես բացատրել, բայց այն մարդիկ, ովքեր չեն եղել այդ դրության մեջ, ում երկրները այդպիսի դրության մեջ չեն եղել, նրանք շատ բան հնարավոր չհասկանան, փորձեց ինչ-որ չափով բացատրել, և նաև նրանց ասի, որ հնարավոր կարդակ կայքեջերում, փորձել եմ չվատացնել իրավիճակը, փորձել եմ ամեն կերպ հասկացնել նրանց, որ դա մի պատմություն է, որը որ երկար տարիներից գալիս է, և անել ոչինչ չեն կարող։ Հենրիկ, վերադառնալով բանի Մանչեսթեր Յունայթեդ շրջանին, Մորինոյի հետ հարաբերությունների, ինչ որ ծանր ժամանակաշրջան էր քեզ համար, ոնց որ դրսից։ Դժվարությունները միշտ լինում են, ես երբեք Մորինոյից չեմ բողոքվել, չնայած կարող եմ ասել, որ շատ բան եմ սովորել նրանից, եղել են շատ քննադատություններ իմ հասցեին, բայց ամեն ինչ ընդունել եմ որպես պոզիտիվ, այսինքն փորձել եմ ամեն ինչից օգուտ քաղել, հասկանալ, թե ինչ հենց այն պահանջվում, ինչ որտեղ հնարավոր ստացվել է, ինչ որտեղ չի ստացվել, բայց երբեք ես նրանց չեմ բողոքվել, որովհետև նա ինձ տվեց այդ հնարավորությունը, որպես ես հանդես գամ Մանչեսթեր Յունայթեդում, որովհետև հենց նա էր նախաձեռնողը, նա ինձ ցանկացավ տեսնել այդ ակումբում, հնարավոր է ինչ-որ ժամանակաշրջան կարողացանք միասին լավ աշխատել, ինչ-որ չափ հնարավոր է կոնֆլիկտ եղավ, չնայած որ կողքից մարդիկ շատ էին խոսում դրա մասին, բայց հենց մեծ կոնֆլիկտ չի եղել, բոլորի մոտ էլ լինում են փոքր տարաձայնություններ, կարող եմ ասել, որ մեծ հաշվով շատ օգտակար է եղել այն ժամանակաշրջանը, որտեղ որ ես հանդես եմ եկել Յունայթեդում նրա գլխավորությամբ, որովհետև հենց նրա գլխավորությամբ ես հասկացա, թե միշտ չի ամեն ինչ, որ լավ է լինում
ֆուտբոլում, այլ ինմեն նաև բաներ, որ պետք է պայքարես եւ ավելի շատ աշխատես։ Իսկ երմանական եւ անգլիական ֆուտբոլի տարբերությունները մեծ է, իսկապես շատ մեծ է տարբերությունը։ Առաջին հերթին Անգլիայում շատ մեծ ֆիզիկական աշխատանք է կատարվում խաղադաշտում, ավելի շատ քան Գերմանիայում։ Գերմանիայում ավելի շատ թիմային ֆուտբոլն է տիրում, այո։ Ավելի թիմային խաղն է, ավելի դիսցիպլինան է իրանց մոտ առաջնահերթ։ Անգլիայում ավելի շատ արագաուժային ֆուտբոլն է եւ անհատապես խաղը, անհատական խաղը։ Հայաստանի քաղաքականի վերջին խաղերը տպավորիչ չէին։ Կարո՞ղ եք արդյոք ասել, որ վերջին շրջանում ֆեդերատիվների ունեցած փոփոխությունների արդյունք է։ Իսկ միթե ֆեդերացիան ունեցած փոփոխություններից առաջ այդպիսի լավ հանդիպումներ չենք ունեցել։ Ունեցել են, բայց շարունակական չեն եղել։ Դե հնարավոր է, որ գալիս է մի պա, երբ հաղթանակները լինում են շարունակական, գալիս է մի պա, երբ հաղթանակները կանգ են առնում ինչ-որ տեղ պարտության պատճառով։ Ընդամենը երկու հանդիպում ենք հաղթել, այնպես չի եղել, որ 10 հանդիպում իրար ետևից հաղթանակ ենք տոնել։ Բոլորս էլ ցանկություն ունենք հաղթել ցանկացած խաղը, որովհետև դա ոչ թե միայն մեր հաղթանակն է, նաև մեր ժողովրդի հաղթանակը։ Կփորձենք հետագայում եւս հաղթանակներ տոնել եւ ուրախացնել բոլորին։ Շնորհակալություն։ Դուք ցեզ համար պարզել եք հայ ազգային բնավորության որ գծերն են պատկանում, որպեսզի հայկական ֆուտբոլը վերջո կանանա։ Հայաստանում կանանա։ Այո։ Առաջին հերթին ամեն երկրում սպորտը կախված է պետության էկոնոմիկայից։ Այսինքն, եթե քո երկրի էկոնոմիկան ուժեղ է, քո պետության սպորտը, սպորտային ասպարեզը նույնպես ուժեղ կլինի։ Դա հենց այնպես չի, որովհետև եթե քո պետության բյուջեն հնարավորություն ունի օգնել սպորտին, ապա սպորտը կզարգանա։ Ձեզ մի հատ հարցնեմ, քանի տարի Հայաստանից դուրս եք եկել։ 2.5։ Հա, այսինքն տեղյակ կլինեք, թե հայկական սպորտը ինչպիսի վիճակում է։ Վիճակում է, և շատ ցավալի է, որովհետև այդպիսի վատ պայմաններում մենք դեռևս ունենում ենք հաղթանակներ տարբեր ասպարեզներում, կլինի թե ֆուտբոլի, թե բռնցքամարտիկ, թե ըմբշամարտիկ, թե թեթև ատլետիկա, թե ծանրամարտ։ Պատկերացրեք, եթե պետական բյուջեն ավելի լավ լինի և սպորտի մեջ ներդրում լինի, ինչպիսի ավելի շատ արդյունքների կհասնենք։ Այսինքն, մեկը մեկ հետ շատ է կախված։ Դու չես կարող վաղ վեր կենալ, մտածել եկեք ֆուտբոլային ակումբ բացենք և հաղթանակներ տոնենք։ Հնարավոր է դու հաղթանակներ տոնես, բայց դու պետք է ունենաս ներքևից ամեն ինչ կառուցված։ Այսինքն, դու չես կարող 11 հոգի ֆուտբոլիստ ընտրել և մտածել, որ վաղը մենք պետք է Հայաստանի առաջնություն չեմպիոն դառնանք։ Դու պետք է մանկապատանեկան ֆուտբոլից զարգացնես այդ ամեն ինչը, հիմքը դնես, նոր մտածես արդեն արդյունքի մասին։ Մենք չպետք է ասենք տունը կառուցելուց տանիքից սկսենք կառուցել։ Դու պետք է հիմքը դնես, որ տունը պինդ լինի։ Նույնն էլ ֆուտբոլն է, եթե դու ուզում ես ֆուտբոլային ակում կառուցես, դու պետք է հիմքից կառուցես։ Իսկ Հայաստանում մեծամասնավ ակումները կառուցվում են ուղղակի 11 հոգի ֆուտբոլիստ ունենալով, որը որ չես կարողանալ։ Էդ իմ կարծիքն է, որովհետև եթե դու իսկապես ֆուտբոլ սիրում ես, դու հանուն ֆուտբոլը ամեն ինչ կանես, բայց Հայաստանում չեմ կարծում, որ շատ մարդիկ դա հասկանում են, ուղղակի գալիս են, ակումբ են բացում, մտածում են, որ շատ հեշտ ակումբ է գավառել։ Ես կարող եմ ձեր հարցերը պատասխանել, հիմքը շատ լավ ասեց, բայց ես հիշեցի 46 տարի հետ գնացել։ Հիմքը ճիշտ պատասխանեց, բայց ուզենամ ես հիմքին խոսքերներ թակավորացնեմ իր հետ կապված։ Ուրեմն, երբ որ Արարատ ֆուտբոլային թիմը այդպիսի մեծ հաջողություններ ունեցավ, այսինքն մենք ունեցանք հրաշալի մարզիչներ, հրաշալի ուսուցիչներ, և ես չեմ կարող ողանալ Արտյոմ Ֆալյանին, Ալեքսանդր Սիմեոնիչ Պանովալյովի, Գլեբովի, Նիկիտա Պավլովիչ Սիմոնյանի։ Ու ես հիմա սկսեմ։ Ուրեմն, երբ որ Արտյոմ Ֆալյանը արդեն կարգավորեց ամեն ինչը, դրանից հետո նա գնաց Լենինգրադի Զենիտ, բայց ինքը շատ մեծ գործ արեց, այսինքն նա գնաց մեր Հայաստանի
տարբեր քաղաքները, երկրորդ քաղաքները, եթե այդ մարդը չմեն, մենք էլ կարող ենք ֆուտբոլ չխաղայինք։ Արտյոմ Ֆալյանը, ես խաղում էի Լեննականի Շիրակում այդ ժամանակ, եւ իմ հետ խաղում էր մեր Լուսահոգի Հովհաննես Սանազանյանը, Արկադի Անդրասյանը եւ Լուսահոգի Նորայր Թեմերջանը։ Երբ որ եկան մեր հետ խաղալու այդ ժամանակ Շիրակի հետ, նա եկել էր, որ ընկերական խաղ խաղալ եւ տեսներ, որ պատանի նա լավ։ Եվ եթե մի քիչ երկարացնում եմ ներող դրսի ասեմ, հա, եւ մենք խաղը 2-1 գրեցինք, հաղթեցինք, եւ Արտյոմ Ֆալյանը մտավ հանդերձարան, այժմ ժամանակ 18 տարեկան է, եւ ասեց, դու վաղը կլինեք Երևանում։ Ես կարա մեր ֆուտբոլային բանի մասին, ես հետո ասեմ ինչից, որ դուք հարցրեցիք ինչու, ոնց կլինի, որ մեր ֆուտբոլը զարգանա։ Եվ հետո եկավ Ալեքսան Սիմեոնիչ Պալամարյովը, որը մեզ կանչեցին, մեր ժամանակ Անտոն Երևանտիշ Քոչինյանը կանչեց, և բոլորս մեր Արարատ ֆուտբոլային թիմի տղաները նստած էինք, և մեր առաջին քարտուղարը ասեց, Ալեքսան Սիմեոնիչ, ոնց անենք, որ մեր ֆուտբոլը զարգանա։ Ասեց, Հայաստանում ֆուտբոլը զարգացած է։ Ասեց, դուք հրաշալի ֆուտբոլիստներ ունեք։ Ձեր պակասությունը միայն նրանում է, որ մենք հայերս կարկապա չենք, կարկապահություն չունենք։ Եթե կարկապա եղանք, ուրեմն մենք մեծ հաջողություն կունենանք ֆուտբոլում։ You know, all of us, we played, obviously when I mean, just like you live, you follow you and the teams that you go to, we become fans of those teams as well. So like, we like Manchester United, Barcelona, Real Madrid, but we all have Henrik Mkhitaryan jerseys for whatever team we go to, you know. We're a little bit older, but we still play. The kids growing up, they all look up to you, and we all want to say thank you for representing the Armenian culture and everything in such a good way. So thank you for that. Thank you very much. Thank you. Միատեղ խնդիր կա, որ ելնելով հիմա Հայաստանում տիրող իրավիճակից, երեխաներ կան գալիս են պարապունքի, հաց չեն ուտում, սոված են, ու սոված երեխուս չես կարող որ շիբան պահանջես, եթե ինքը ուշ չունի։ Այդ հարցը պետք է լուծվի, բայց դա ակումբները պետք է լուծեն, դա ես էլ կարամ լուծեմ իհարկե, բայց ինձ թվում է առաջնահերթ դա ամեն ակումբ պետք է իր երեխայի համար տեր կանգնի ու իրանք դողան ամեն երեխու համար, որտեվ ցանկացած երեխա դա ադամանդա։ Օրինակ եթե Իսպանիայում դու ունես 17 տարեկան 300,000 ֆուտբոլիստ, մոտավորապես կարող հնարավոր շատ կամ պակաս, ու 300,000-ից ընդհանրը 20 հոգի ադամանդ ստանան, իրանց համար դա շատ մեծ բան է, բայց Հայաստանում մենք չունենք 300,000 17 տարեկան ֆուտբոլիստ, մենք ունենք երևի ընդհանրը 100 հոգի։ Այդ 100 հոգուց եթե դու մի հոգի էլ ադամանդ ստանաս, սարքես, դա եկամեծ առավելություն է։ Դրանում մենք պետք է կարողանանք ամեն երեխու վրա ուշադրություն դարձնենք, ամեն երեխու վրա դողանք, չմտածենք, որ մի երեխեն հնարավորա ֆուտբոլիստ դառնա 13 տարեկան, մյուսը որ մի քիչ ասենք գիրա, ասեն չէ, ինքը ֆուտբոլիստ չի դառնա։ Հասկանում եմ ու շատ ճիշտ եք ասում։ Մեծ հաճույքով։ Ապրում ենք Լոնդոնում, քանի որ Արսենալը Լոնդոնի թիմ է, և գրեթե 10 ամիս տարվա մեջ այնտեղ եմ անցկացնում, բայց ազգային հականի խաղերի ժամանակ մեկնում եմ Հայաստան, արձակուրդների ժամանակ փորձում գնալ Հայաստան և տեսնել թե ընտանիքիս անդամներին, թե ընկերներիս, որովհետև հենց Հայաստանում է, որ կարողանում եմ այսպես ասած իմ էլեմենտները ոնց որ նորից չարջ անել, դրա համար փորձում եմ ինքս ինձ ոնց որ լիցքավորել։ Դրանք խոսքեր չեն, ես երբեք հենց այնպես ոչ մի խոսք չեմ ասում, իմ համար շատ մեծ հաճույք է և հաճելիա լինել Հայաստանում, որովհետև արդեն 10 տարուց ավելա, ինչ ես լքել եմ Հայաստանը և
երկրից երկիր եմ գնում, փորձում եմ իմ ապագան ստեղծել, բայց միևնույն ժամանակ չեմ մոռանում Հայաստանի մասին, որտեղ ես ծնվել եմ Հայաստանում, ես մեծացել եմ Հայաստանում եւ հույսով եմ կշարունակեմ ապրել Հայաստանում։ Այսօրվա հանդիպման սիրելի մասնակիցներ, մեր ժամանակը սահմանափակ է, եկեք ավարտենք մեր հանդիպումը, խորին շնորհակալությունս եմ ուզում հայտնել, մեր հպարտություն շեշտադրում եմ Հենրիխ Մխիթարյանին եւ նաեւ խնդրեմ, եթե մի քանի րոպե ունեք ուղակի նկարվելու համար մարդկանց հնարավորությունը ձեռենք, շնորհակալություն ձեզ շատ։ Շատ առաջ կներեք, միանդե ես շնորհակալության խոսքի ուզում հայտնել, որպես մեծ երկրպագու եւ ծնող, այսօր իմ տղայի ծնող նաեւ իր մեծ երազանքը ու որ ծերը ծանոթանար իր կյանքի համար, այս ամենամեծ նվերն է եղավ։ Ձեզ ուզում եմ շնորհավորել, որտեղ ձեր ապրած կյանքը դարավ ուրիշի համար նվեր, ու այդ երևի ամենամեծ հաջողությունն է, որ մարդը կարող է հասնել, որ իր ապրած կյանքը դառնա ուրիշի համար նվեր։ Շնորհակալություն ձեզ եւ մեծամեծ հաջողություն։ Շնորհակալություն ձեզ։ Ձեզ էլ շնորհավոր, բարի տարեդարձ։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն։